Ուղղակի այդ քննարկմանը, հա, լիցենզիայի հարցով դուք որպես կողմ պարտադիր է որ մասնակցեք, թե պիտի հրավիրված լինեք կամ հիմա հասկանամ էլի պարտադիր եւ ցանկալի կամ հնարավոր մասնակցությունն է, թե պարտադիր է որպես կողմ։ Չէ, ցանկալիության առումով իհարկե ցանկալի չեմ իրենց համար։ Պարտադիր է, թե Տեսեք, սեփականատերերը որպես կողմ ներգրաված են։ Տաշիր Կապիտալը եւ Կիպրոսյան կազմակերպությունը որպես կողմ ներգրաված են, մեր գլխավոր տնօրենին գործող, որը առողջական խնդիրների հետ կապված Հայաստանում չէ, որպես կողմ, ինչքանով տեղյակ եմ, զրկեցին կողմ լինելուց։ Բնականաբար սեփականատերեր ունենալ են ներկայացուցիչներ, ես ձեզ անկեղծ ասեմ, շատ հետաքրքիր նիստ է սպասվում, շատ։ Ես պահանջելու եմ, որպեսզի ժամանակային սահմանափակում չդնեն, որովհետև այդտեղ չկա այդպես ժամանակային սահմանափակում, ռեգլամենտ կա, հարց ու պատասխան, անակնկալներ են սպասվում շատ, որոնք ես այսօր բնականաբար չեմ բացի, հենց այդ ժամանակ բոլորդ կլսեք եւ մի խոսքով, բավականին հետաքրքիր է սպասում։ Ես համոզված եմ, որ իրանք լիցենզիայից զրկելու ճանապարհով են գնալու, կնայեք հանձնաժողովի անդամների աչքերին, ոչ մեկ աչքերը չի բարձրացնելու, բայց գնալու են այդ որոշման։ Մեր խնդիրը բնականաբար պայքարելն է, բայց առաջին հերթին մեր հասարակությանը ցույց տալ, թե ինչ է կատարվում։